Ախպեր, կարո՞ղ դու մտածում ես մենք փող չունենք ու դες դատարկ խոսում ենք։ Բայց դե լավ կանես սրա մասին մտածել ու տեղը բոյի մասին մտածես։ Տեսար, փողը ցտեղ դրած է։ Կկրես, կվերցնես։ Չես կրի, ինչ ասեմ, ուրախ ենք ծանոթանալու։ Մենք մեր խոսքի տեր տանակ ենք ապրում։ Մնաս դու քոնը անես։ Կարես։ Այստեղ նախոտ կա, այսօրը լավի չի։ Արամ ջան, ի՞նչ ես անում։ Արամ խնդրում եմ։ Ես կծախվի, չէ՞։ Արամ տուր ինձ, արամ խնդրում եմ։ Մենակ թե կես գնով։ Ո՞վ ինչ ուզում է տա, կարևորը փող լինի։ Հանգստացի արամ, ինձ դայ։ Ինձ դայ ասում, սթափի։ Լսում ես, երբ որ պետք լինի մենք սրան կծախենք, բայց հիմա պետք չի։ Դրա կարիքը չկա։ Մարդն ասաց սպասեք։ Ես կզանգեմ, այդ բախտը կորոշենք մեր անելիքը։ Լսում ես, միասին կորոշենք մեր անելիքը։ Սպասենք։ Ինչին սպասենք։ Երեք օր սպասենք Մարկին։ Արամ, խնդրում եմ, վերջացրու Արամ։ Ախր դուք ոչ չեք հասկանում։ Երեք օրից կարող է ուշ լինի։ Ուշ չի, ախպերս, դու բան բաների մասին մի մտած։ Լսում ես, մենք մի քիչ չենք սպասենք։ Մարկը կզանգի, ու մենք կորոշենք մեր անելիքը։ Հասկացա՞ր։ Իսկ հիմա հանգստացի։ Մարկն է զանգում։ Հալո Մարկ։ Պապա ոնց է։ Ոնց կա նենց ասա, ոչի բան չթաքցնես։ Ոնց կա տենց ասել եմ։ Վերատությունը պարտադիր է, անհրաժեշտ է։ Իսկ Մարկ, նորից եմ կրկնում։ Վիճակը ծանր է, բայց կայուն է։ Նենց որ մենք հույսներս չենք կտրում։ Այդ փողի հարցը մենք կլուսենք, լսում ես։ Ասա թող ժամանակ չկորցնեն, վիրահատությունը սկսեն։ Փողը ես վաղը կուղարկեմ։ Ո՞նց։ Որտեղից Մարկ։ Այդ կարևոր չի, ես կուղարկեմ։ Քեզանից մի բան եմ խնդրում։ Դու մերոս կողքին եղիր։ Արամին մենակ չթողնես։ Այդ կարայի չասա իր ախպերս։ Մարկ, ալո։ Սանջատվես չեմ հասկանում։ Մարկ, ալո։ Ալեքս։ Հա մի պահ ձենտ կտրվեց ախպերս։ Պապային լավ կնայս, միջև հասնեմ։ Ինչ բոյեր, արա, ինչ բոյեր, ոնց են մարդիկ գոռում, արա, ոնց էր Արյանը հոտանգ է, ոնց են փողերը շպրտում ոտ։ Ախպեր, ես փողերն եմ հիշում, փողերը, դες փող ոչ մի բոյս չէին բռնում։ Արջը մեր ջահելի հետ։ Արջը? Արջը մեր ջահելի հետ։ Ապեր, արջը կոնկրետ դարդ է։ Բա մեզ էլ է տա պետք։ Արում, լիքը արում։ Ախպերս մեր երկու ավտո արում բերեմ լցեմ։ Ոբշի, արջը լավ կրվող է։ Մի կոնկրետ սմերտնիկ է։ Մեզ ինչ ախպերս, բա 6000 դոլար աշխատել է հեշտ բան, հա։ Բան չասի ախպերս, բայց արջը պրոբլեմ ունի։ Այդ երբանից ա ուրիշի պրոբլեմը մեր պրոբլեմը։ Ախպերս, երբեք ուրիշի պրոբլեմը մեր պրոբլեմը չի էլ, բայց դե։ Արջի պրոբլեմը իրա պրոբլեմն է։ Մեր բռնած գործին հաջողություն, որտեղից որտես հաջողությունը եկավ նստավ ձեռներիս մեջ, մնում է բաշ չթողեմ։ Չնայած ես քրտիս կբռնեմ ու թափ կտամ։ Զապես քաները ձեռներս հոգքոր չի գալի, ջոն։ Դե լավ քանես գործի ասաց, թե չէ հավայի պատի ձեռնը այդ կորես։ Արջին քթի, ինչ ուզում ես խոստացի։ Արջը պետք է մեր ջայլի հետ կպնի ու վերջ։ Օքեյ, գնաս։ Սառախիա ուշանում։ Ախպեր, դե աղջիկը մարդակոպցելու չես ուզում։ Երևի
դրան էլ ասա, որ վաղը կարևոր բոյ է, թո մարդ բերի, որ նորմալ փող դնեն, թե չեն հներից արդեն հոգնանք, դրանքի փող չեն ծախսում, մեզ փողա տրեր են պետք, լավ փողա տրեր։ Ապրես հասկանում եմ, բայց մարդ կպցնել է դից հեշտ բանալ, սաղկը կպցնել էին էլ։ Կպցնել է, հեշտ կպցնում են, Մայք, այդ փող քերել է էտի կոնկրետնի մասնագիտությունը։ Այ ջո, ես հելն եմ ապր։ Չես գալու էլ։ Չէ, ահագին գործերն եմ խաղի։ Hey buddy. Մարդ, ուր է ստարեն է մարդ, շամը քանի ստարեն։ Գերսակա։ Նոր ես գալիս։ Դե հա։ Կարող եմ մանալ որտեղից։ Դասում է, ման է գալի։ Դասեցի, հոգնած եմ, դնում եմ հյուրանոց հանգստանա։ Ես լարվացում ոչ մի ձև չեմ կարողանում թուլանալ։ Բա, գիտես չեմպիոն լինելը հեշտ բանա, մեծ պատասխանատվությունա, բայց ինչ ածելի զգացողությունա, հը՞։ Երեկ ուզում էիր մի տեղ գնալ, արի գնանք մի տեղ նստենք, մի բաժակ խմենք, այսօր թույլ եմ տալիս։ Թողնում է ուրիշ օր, այսօր ահավոր հոգնած եմ քունը ստանում եմ, ուզում եմ հանգստանալ։ Ինչ-որ մի բան ա եղել, դու քեզ նման չես։ Ամեն ինչ կարգին է։ Կասես ինչ ա եղել, դուրս չես գալիս, ինչ-որ մի բան եղել ա։ Երևան եմ ուզում գնալ, անհանգիստ եմ շատ։ Մարկ ջան, արդեն երկորից գնում ենք, Անին էս կարոտը։ Խոսիր ամբողջ գիշեր, կարոտը տար, այդ տղա փոխի դեմքի արտահայտությունը։ Չեմպիոն ես, փոխանակ ուրախանաս, դու չես պատկերացնում, մի ամբողջ ժողովուրդ Հայաստանում դոլ զուռնայով քեզ ա դիմավորելու, Մարկ ջան։ Հասկանում եմ։ Լավ, չխանգարեմ, քնի հանգստացի, ես էլ գնամ ընկերոջս տեսնեմ, մի 10 տարի արան չեմ տեսել, հաստատ ամբողջ գիշեր խոսալու բան ունենամ։ Անջա, ես հիվանդանոց եմ գնում։ Ալեքս, սպասի, ես էլ գամ էլի։ Լավ կանես, Արամի մոտ մնաս։ Հա, ճիշտ ես ասում։ Կարող է տանը խնդիրներ առաջանան, կուզես արիքես տուն տանը։ Չէ, չէ, մամայի հետ խոսել եմ, ամեն ինչ նորմալ է։ Շատ լավ է, մենակ թե Արամին ուշադ եղի, լավ։ Հա, տեղ եմ տվել, հիմա մի քիչ կքնի։ Ճիշտ ես արել, տոնի արդերը հանգստանա, շատ լարված է։ Կզանգես, չէ։ Հավատ, բժշկետ խոսան, տեսնեմ ինչ ասում, ասեմ, որ գումարը վաղակրն է, անպայման կզանգեմ։ Դե անհամբեր կսպասեմ։ Ասեցի կզանգեմ, չէ, ուրեմն հաստատ կզանգեմ։ Կներես ուղղակի լարվածությունից է։ Ան, եթե մարդ կզանգի, ասա, որ ամեն ինչ կարգին, հա, թո չնեղվի, լավ։ Չէի կարող ուտել քեզ։ Հենց էի ուզում հետդ խոսեի։ Ո՞նց ես։ Լարված։ Մարկ։ Ան, հիմա դու որտեղ ես։ Ձեր տանն եմ, Մարկ։ Արամին մենակ չէի ուզում թողնել։ Բա Ալեքսը։ Ալեքսը գնաց հիվանդանոց։ Պարզը։ Կյանքս, մենակ դու մի անհանգստացի, խնդրում եմ։ Ամեն ինչ լավ լինելու կտեսնես։ Աստված տա։ Գտակ կտեսնես։ Ան։ Մարկ։ Մարկ, ալո։ Կյանքս, չես պատկերացնի, թե ինչքան շնորհակալ եմ։ Որ մեր տանն ես, մեր անց կողքին։ Դեց է պիտի լինի, Մարկ, մենք արդեն մի ընտանիք ենք։ Թե չես ուզում հետս էլ ամուսնանաս փոշմանել ես։ Առանց քեզ ես… Ես ուղղակի չեմ կարող ապրել։ Ահա։ Սիրում եմ, Մարկ։ Սիրում եմ ու անհամբեր սպասում եմ կյանքս, անհամբեր։ Վարկյաններն եմ հաշվում։
Ես էլ։ Ան հիմա Ալեքսը ասած կլինի Վանդանաց։ Հա, երևի ինձ թվում է։ Լավ, դե կյանքը զանգեմ Ալեքսին, տեսնեմ պապոն ո՞նց է։ Դե քեզ լավն այն։ Դու էլ։ Բակավոյդ վրա աշխատի։ Կեր Սարգիս։ Պարապում ես։ Փորձում եմ։ Երեկվանից դուրս չես գալիս, բանա պատահել։ Ամեն ինչ նորմալ է, Կեր Սարգիս։ Չէ, ինձ թվում է մի բանա պատահել, բայց որ ասում ես նորմալ է, թող նորմալ լինի։ Ես հոգնած եմ, գնամ հանգստանամ, սրա մասին մենք դեռ կխոսենք։ Լավ։ Խր ո՞նց եմ ասելու։ Ո՞նց։ Բարլուս, ուշանում ես։ Հանը 5 րոպե։ Սարայից ինչ կա։ Խոսացել եմ մարդա բերում։ Մարդա բերում։ Ասա ճիշտ մարդ բերի։ Ախպեր ինքը միշտ էլ գիտի ումա բերում։ Լավ ես էլ նա մապր։ Ուր։ Գործերը ուր։ Շուտ չի։ Բայց դու ժամին նայում ես։ Ժամանակը միակ բանն է, որ ժամանակ չի կորցնում։ Ու դու ավել լավ գնաս հոթելը ջայլին բռնես, որ վերջի վարկյանով մեզ չքաշի։ Ավելի ջան, ոնց կքաշի, ականջները կքաշեմ։ Ականջներս մի քաշի, ականջները թուլա, գլխից բռնի, որտեղ չփախնի։ Չեմ հասկանում։ Համասում են շտապը, համել չեմ վիրատում։ Ասացի միշտ գումարը հաշվի համար ինչ ըստի չեն կարող վիրատել։ Կարգնա տենց։ Մարդը մեռնի հետո անգամ մտքովը տենց բան չասնի, լսում ես Արամ։ Պապատ լավանալու է։ Բա ինչ ասեմ, հա։ Ասացինք չէ՞ որ փողը վաղը կլինի։ Կարելի էր չէ՞ մի բան անել։ Ոչ ենք փախնելու։ Փողը ցար վիրատեն, ի՞նչ կլներ։ Մարդը նարմավ ճիշտ էս ասում։ Բայց եթե ես տեսակետից նայեմ, Իվանդանց հետ ամեն ինչ որը վճարում է։ Խոսքը բժշկի փողի մասի չի արա։ Ախր այդ փողը մեծ գումար է, տանը դրա չի։ Դրա համար ժամանակ է պետք, իրանք ո՞նց այդքանը չեն հասկանում։ Դա քո համար է լուրջ բան, իրանց համար հավատեն սովորական բան է։ Գիտես որը քանը տենց Իվանդենում են։ Արամ պետք չի։ Արամ Ալեքսը գնացել է Հիվանդանոց, բոքսում է եղել պապատ, կայուն է վիճակը, հասկանում ես, բժիշկների հսկողության տակ է ինքը հիմա։ Բժիշկների հսկողության տակ է, հա։ Իբր ինչ։ Աստված չանի, եթե վիճակը վատացավ, ի՞նչ պետք է անեն։ Վիրահատելու են, թե սпасեն փողի։ Արամ, վերջացրու։ Մենակ թե ասա մարկը գումարը ուղարկի։ Ո՞նց է ուղարկի։ Ո՞նց ուղարկի։ Մարկը ասել է, չէ՞ որ կուղարկի։
Խոսա, ասելա թե չէ։ Ասելա։ Եթե ասելա, ուրեմն կուղարկի։ Բայց ո՞նց, որտեղից։ Նախ բարև, քեզ դպրոցում չեն սովորացրել, որ մարդկանց տենալ ուզ բարևում են։ Բարև։ Ո՞նց ես, տրամադրությունը ո՞նց է։ Եկել ես իմանաս տրամադրությունս ո՞նց է։ Այո, ես ագրեսիվ ես տրամադրված չեմպիոն։ Դա լավ կանես ռինգի համար պահես ախպերս, ես այդ տեղը չի։ Ես գործերում եմ։ Նայ ո՞նց է մտքերս կարդում։ Դու չէ ախպերս, մենք գործերում ենք։ Լավ, շատ չի երկարացնեմ, եկել եմ հետևից։ Իմ հետևից։ Բա, տենում ես ինչ բանակյանքը, աղբեր ես չմերանք շովերը դե դարունք, արագացր ուշանում ենք։ Կարամ իմ անամուր ենք գնում։ Կար ես, ուզում ես ես բոյա աղթես, բայս էլ եմ ուզում, որ դու աղթես։ Դրա համար ինչ ապեք, պատրաստվել, տրամադրվել, թե քեզ թվում է պետի տենց օդիս փողերը թափեն գլխիդ, արագացր ուշանում ենք։ Լավ, ես ասում ես եկան եմ գնում։ Դիկին Զարա։ Արամանին էստեղ ա, չէ։ Մամ, ես տեսնում եմ մեր տան ճանապարհը մոռացել ես, աղջիկ ջան։ Մամ, պապատ ո՞նց արեմ։ Նույն ա, Դիկին Զարա, սպասում ենք Մարկը փողը ուղարկի, որ վիրա տնի։ Պարզա, արագացրու, պապատ ներքևը մեզ ա սպասում։ Մամ, լավ էլի։ Քեզ եմ ասում, շուտ արա։ Բարև, մամ։ Բարև ձեզ։ Ես Ալեքսն եմ, Մարկի ընկերը։ Ուրախ եմ, տղա ջան։ Արագացրու անի, քեզ հետ եմ։ Կզանգեմ, Ալեքս։ Կապի մեջ, անջան։ Արամ ջան, չմտածես, սիրտս ասում է, որ ամեն ինչ լավ լինելու։ Դու ինչ ա որոշել ես հորը թունից անել, արագացրու։ Կարենք սպասելու։ Սիրուն աղջիկեր։ Անհարմար է։ Ուրեմն որ երկու օր աղջիկը տանը չի գիշերում, անհարմար չի։ Զարա, վերջացրու։
Մենք թույլ ենք տվել, որ Մարկին հրաժեշտ տար։ Ոչ թե մներ Մարկեսը։ Զարա, վերջացրու, հետ չենք խոսում։ Անի, աղջիկս դուրը բաց արա։ Ես որտեղ եմ։ Այնտեղ որտեղ բուրմունք կա, բայց փողի, հասել ենք աղբերս։ Լիչին։ Կարով շատ մի մտացի բրբանք ենք, արի։ Չեմպիոն։ Դա։ Տեղը դուրդ եկա։ Ճիշտ ասած ինձ հենց բաները չեն հետաքրքրում։ Ուզում ես ասես, քեզ չի հետաքրքրում, որ դու ես կռվելու։ Խի որտեղ եմ գտնելու։ Ստե, ես Հայատում։ Ստե ռինգ չկա։ Պրոֆեսիոնալ սպորտում սենց բաներ չկան։ Այս սպորտը կանոններ չունի։ Ստեղի միակ կանոնը այն է, որ սաղ մնաս։ Սաղ ես մնում աղբերս, $6,000 փողը ստանում։ Դացի։ Հրելիքի ժամանակ ունես, մարսի ինֆորմացիան։ Ծխես։ Չեմ ծխում։ Ուտելու բանման եմ օրդեր արա, ես կբերեն հաց կուտենք, կհանգստանանք։ Ծովված չեմ, ուզում եմ մենակ հանգստանում։ Դու գիտես, հանգստաց, ինչ ա Ես։ Զարա, հանգստացի։ Փորձես բերանս փակել։ Դու ավելի լավ մտածես աղջիկդ ինչ էր անում, երբ Մարկը տանը չէր։ Մամ, ես Արամի կողքին պիտի լինեմ։ Քեզ հարցրեցի, դու էլ թողեցիր, չէ՞։ Դու ինչ Արամի դատնես։ Արամը վաղուց արդեն երեխա չի, եւ հետո չգիտեմ այնտեղ քանի տղաներ կային արդեն։ Մամ, մենակ Ալեքսներ, ի՞նչ ես խոսում, դու էլ տեսար։ Ես ոչինչ չտեսա։ Զարա, վերջացրու, հանգստացի։ Երկու ժամով գնում եմ Մարկես տուն ու գամ։ Երկու ժամը դարձավ 2 օր։ Մամ, ես քեզ հարցրեցի։ Իսկ ես քեզ հաչ ասացի։ Պապկա, ասես ինչ սխալ եմ արել։ Հանգստացի աղջիկս, դու ոչ մի վատ բան չես արել։ Ախեր ոնց չեք հասկանում, Արամը իմ կարիքը ունի, ես պիտի Արամի կողքին լինեմ։ Հիմա ավելի լավ է գնա քնի հանգստացի։ Մարկ խոսեք։ Արամ Ռոբերտովիչ։ Անայիտ, ատրապեն, արագացու։ Ադրենալին։ Չեմպիոնը չի ուզում նաև ընկերություն անում։ Քի չի գալի հացուկի որ։ Որտեղ ինքը ջոգեր է, որ ամեն մեկը ջոգարում է այդ հացուկը։ Ա լավ ընկեր, բայց սիրտս չի տանում։ Զուտովը հացը կերես չլինի։ Բան չկա, մեկ այս երկու ժամից ծեծ ալտել։ Միանգամից ծեծ կու։ Դու սկսարել եք ոտ պապակ կատակները։ Ալը։ Հիղջը տանջ է։ Ինկես ակը հոգնել է, իչա կաղաք մի կիշ կաղաք տենալը։ Լավ ես արել, ասա որ մասում ես, ես էլ միանամ կեզ։ Որ մասում է։ Կորել ես այդ տղա։ Չիշտ ասաս մենակ չեմ, ինկես ակը։ Մենակ չես։ Ինկերը չս հանդիպեցի, հրավիրեց իրանց տուն։ Դե լավ, չխանգարեմ։ Շուտ կգա՞ս։ Չեմ կարծում, ընկեր Սաքը։ Երկար խոսալու բան ունենք։ Դե լավ, կապի մեջ։ Կապի մեջ։
Համարը իմ նման ես խապում։ Դե իմ մոտ էլ այդքան լավ չի ստացվում սուտ խոսալը։ Սովաշ ջան, երբ է բոյը սկսում։ Կարաս կամաց-կամաց պատրաստվես։ Բաժան ցանոթացի մարկի մոտիկ ընկերներից է։ Ալեքս երբ է վիճակը պատածել։ Գիշերը անջան։ Դա ինչի՞ չէ իր ասում։ Ճիշտ ասած մեզ Լուսադեմին զանգեցին։ Իսկ բժիշկները ինչ են ասում։ Չգիտեմ, մեկ ժամ առաջ են տեսել դեռնարսումա։ Ես ուզում եմ բժիշկին տեսնել։ Ճիշտ ասած հիմա չեք կարող։ Ասացին պետք է ինքս սպասենք։ Ոնց է սարը։ Արիգինակ մի քիչ հանգստացի։ Եկեք Վարդան ջան, նստեք տեղավորը։ Հույսով եմ ավելնորդ մարդիկ չկա, չես դեր։ Ես փակ բոյա, յուրահատուկ մարդկանց համար։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Գնացինք։ Ինչ վախեցած ականց։ Ես կասեի անհամբեր է։ Այս տղան աշխարհի չեմպիոն է։ Տեսնի, տեսնի։ Ոնցվոր արջ լինի, գուտը պոչովին։ Լիարի արջի ախորժակը գրգրելի։ Հակոբի հարազատներն ենք։ Մի Վարդյան է սակական չեմ։ Ո՞նց է Հիվանդը բրիշ։ Հիվանդը վիճակը ծանր է, գիշերը գիշերում փորձենք։ Բայց հիմա վիճակը ո՞նց է, լավ է։ Ցավոք ոգեշնչող ոչինչ չեմ ասելու։ Բրիշ, բրիշ։